դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, որ ընդունեցիք մեր հրավերը։ Մենք մեր ասուլիսները սկսում ենք հետևյալ հարցով. ինչու մենք պարտվեցինք այս պատերազմում։ Ոմանք ասում են ջախջախիչ պարտություններ։ Եթե նկատի ունենք 25-ից հիմա արդեն Հայաստանի 30% կորստի մասին է խոսքը տարածքի։ Չեմ ասում 10,000 զոհ կորած։ Եթե սկսենք այն պատմությունից, ապա շատ ավելի պատճառներ կան, բայց հիմա թողնենք այդ բոլորը, որովհետև կգա ժամանակը դրա մասին պետք է խոսել, որտեղ հենց այնպես դատարկ տեղը չի լինում ամեն ինչ։ Ինչ վերաբերում է 2.5 տարվա կառավարման, ապա առաջի օրվանից, երբ որ մենք ամեն կերպ փորձում էինք բացատրել, որ արդեն պատերազմը հիմա նախաշեմին է, որովհետև պատրաստվում է ոչ միայն Ադրբեջանը, այլ նաև Թուրքիան, ես դա ուզում եմ հատուկ ասել, որ ովքեր չեն հասկացել 16 թվականից Էրդողանը վերցրեց իր վերահսկողության տակ ամբողջ այդ օպերացիայի կազմակերպումը։ Երբ որ նա համոզվեց, որ ադրբեջանցիները իրենց հնարավորություններով չեն կարողանում հայերին հաղթել։ 16 թվականի 4-օրյա պատերազմը դա իրեն համոզեց, որ ինքը պետք է ամեն ինչը կառավարի։ Եվ այդպես եղավ, եւ եթե մենք այդքան կույր ենք եղել եւ չենք տեսել, թե ինչ է նախապատրաստվում, կամ դա մեղսունակությունն է, անմեղսունակությունն է, կամ դա դիտավորությունն է։ Ինձ համար դա միևնույն է, նայել։ Երկրորդը, որտեղ էր մեր, ուզում եմ հարց տամ, թե որտեղ էր մեր հետախուզությունը, որը պետք է ամեն ինչը ներկայացներ, ասեր, թե ինչ է կատարվում։ Ինչու մենք, որոնք 5 տարի որ ասում ենք, որ Նախիջևանը ամբողջովին օկուպացվում է Թուրքիայի կողմից եւ արդեն իսկ այնտեղ ռազմական ամբողջ պատրաստությունը կա Հայաստանի դեմ եւ Արցախի դեմ կռիվը սկսելու, ելի նորից ամեն ինչը թողվեց անուշադրությամբ, հա։ Ինչպես եղավ, որ մենք այդ զենքը եւ զինամթերքը, որը պետք է ունենայինք ժամանակակից, մենք այդպիսի զենք ու զինամթերք չունեցանք։ Չնայած հավաստացնում էին, որ մենք շատ ավելի շատ ենք գնել, շատ ավելի ժամանակակից են եւ այլն։ Ինչու մենք չգիտեինք, որ այդ պատերազմը լինելու է հենց բարձր տեխնոլոգիաներով օժտված զենքերով, հատկապես անօթաչու այդպիսի, ինչ է, մենք չգիտեինք, որ թուրքերը բայրակտար ունեն, որը որ մեծ ուրեմն հնարավորություններ ունի, մենք չգիտեինք, որ նրանք արդեն իսկ եկել են Ադրբեջան եւ այնտեղ անցկացրեցին զինավարժություններ եւ թողեցին այնտեղ եւ Սպեցնազը իրենց եւ F-16-ները եւ այլն։ Ինչպես եղավ, որ պատերազմի ժամանակ մենք չօգտագործեցինք մեր ամենակարևոր զենքը, որը մենք ունենք, Սկատը եւ Իսկանդերը։ Ինչպես եղավ, որ Իսկանդերով կրակողը, չգիտեմ, ներողություն եմ իհարկե խնդրում, շաշեր աչքերը, որ չկարողացավ ճիշտ խփի Գանջայի ուրեմն օդանավակայան, այլ 6 կիլոմետր շեղությամբ խփում է մի հատ ինչ-որ։ Այ իհարկե սուտ էր, որովհետև խփել էին բնակելի շենքին։ Բացի դրանից, ամեն ինչ որ եղել, ինչպես եղավ, որ մեր զորավարները, որոնք որ այնտեղ պետք է կառավարեին, շատ արագ ուրեմն վիրավորվեցին կամ սպանվեցին։ Ինչպես եղավ, որ առաջի օրը պատերազմի կասկածներ ունեք։ Միանշանակ, առաջի օրը պատերազմի առաջի օրը ուրեմն միանգամից ադրբեջանցիները կարողացան շարքից անել մեր հակաօդային պաշտպանությունը, ամենագաղտնի օբյեկտները, ինչպես եղավ այս ամբողջը։ Հիմա այս պարոնը, այսօրվա Նիկոլ Փաշինյանը, ասում է ամբողջ պատասխանատվությունը վերցնում եմ ինձ վրա։ Ես ամեն ինչի համար պատասխանատու եմ։ Հիմա ես հարց եմ տալիս։ Եթե պատասխանատու ես, ուրեմն գնանք ռազմական տրիբունալ, թող պարզվի, որ ինչն է քո մեղքը, ինչի համար դու պետք է պատասխան տաս, եթե քեզ կարդարացնեն, եթե մեղավոր ես, ուրեմն պետք է պատժվես։ Եթե այդ է պատասխանատվություն, ես ամենայն լրջությամբ հիմա ասում եմ, որովհետև մարդը, որը հիմա իրեն ներկայացնում է որպես պատասխանատու այս ամենի համար, այս խայտառակության համար, ուրեմն դե եկեք գնանք միանգամից այսօր, հենց այսօր, որտեղ ուշացնել չի կարելի։ Ամեն օր ուշացումը մեզ բերում է մեծ կորուստների, հատկապես մեր գերիների հետ կապված։ Տեսեք ինչ զավեշտ է, Արա Աբրամյանը հայտարարում է Մոսկվայում, որ ինքը դիմել է, իսկապես ես գիտեմ, որ ինքը դիմել է Պուտինին, խնդրել է, Պուտինն էլ հայտարարել է, որ ինքը անձամբ զբաղվում է հայ գերիների ճակատագրով։ Բա Հայաստանի Հանրապետության ղեկավարը
Ուր է։ Այդ իրա երիտասարդները Բայց չեն։ ո՞մ հետ խոսի, Ալիև հետ խոսի, Ալիևը տեսակ ինչ երացեցի իր հասցի։ Ես արդեն ասել եմ, որ այդքան դուխով տղա էիր, քեզ ասում էի ես դուխով եմ եւ այլն։ Բա ոնց էր որ չպատասխանեցիր։ Փաշինյան, Յովտուր։ Այդ բոլոր բաները, որ երևս կարգավիճակ չեն քննարկելու եւ այլն։ Բա այդ ուր այդ քո դուխը, այ տղա։ Բա ինչ չես պատասխան տալիս։ Բա ինչ ես դու մենակ այդ Նիկոլը չես, է։ Դու Հայաստանի Հանրապետության վարչապետն ես, այսինքն Հայաստանի նաև պատիվն է այստեղ դրված։ Ուրեմն այս ամենի համար նորից եմ վերադառնում այդ հարցին, որ եթե պատասխանատվությունը վերցրել ես ամբողջովին քեզ վրա, այսօր գնա պատասխանատվությունը կրի եւ պատասխան տուր բոլոր այն հարցերին, որոնք որ մեր ամբողջ ժողովուրդը քո առջև դրել է։ Եթե հույսը դրել ես որոշ զոմբիների վրա, ապա սխալվում ես, այլևս այդ զոմբիները ոչինչ որոշող չեն։ Եթե հույսը դրել ես այն մարդկանց վրա, որոնք պետք է փողով գան քեզ ինչ որ բաներ ասեն քո օգտին, դա էլ է սուտ։ Այսօր հասարակական պահանջ կա։ Ինչ վերաբերում է այս իրավիճակից դուրս գալու վերաբերալ, հա, որովհետև մեր պետության հարցն է դրված, իր պետությունը չի սա։ Մեր ժողովրդի խնդիրն է, մեր ժողովրդի ճակատագիրն է, սփյուռքն է կոտրված այս պահին։ Հայ ժողովուրդը պետք է հիմա փորձի այս վիճակը փրկել։ Իհարկե, այստեղ խնդիր է առաջ գալիս։ Որոնք են լինելու այն այլընտրանքային ուժերը, որոնք որ կարողանալու են միավորվել, համընդհանուր մի ծրագիր ներկայացնել, մենք մեր կողմից, ես ուզում եմ ասեմ, մենք արդեն աշխատանքային խումբ ենք ստեղծել, մենք հիմա ունենք արդեն այդ ճանապարհային քարտեզի հիմնական մասերը, մենք աշխատում ենք, որպեսզի դա դառնա արդեն միասնական ծրագիր եւ փորձենք անելու ոչ թե միայն մերը ներկայացնել, այլ բոլորի հետ միասին համադրել եւ ներկայացնել մի ամբողջական ծրագիր։ Եթե հանրությունը գնում է այս ճանապարհով, ապա մենք իհարկե կարող ենք արդեն որոշակի քայլեր անել, որովհետեւ եթե այս պահին նա ասենք թե հրաժարական տա։ Հրաժարականի հարցը չի։ Առաջին հերթին հրաժարականի խնդիրն է, բայց այստեղ բանաձև պետք է լինի։ Միանշանակ է դա։ 3 տարածք, 5 տարածք։ Միանշանակ է դա, որովհետև ինքը չի կարող բանակցել, ինքը այլևս այդ հնարավորությունը չունի, ոչ էլ իրավունքը ունի։ Ինքը չի կարող հարց բարձրացնել եւ այդ հարցերը կարգավորել, ինքը չունի ընդհանրապես որևէ իսկապես այն ծրագիրը, որը այսօր ցույց տար նախարարների փոփոխությամբ ինչ որ բան է փոխվել կամ կարող է փոխվել։ Ուրեմն կնշանակի մենք այսօր, այո, հրաժարական, բայց այդ պարագայում ես նույնպես ասում եմ, բայց դեպքում ինչ է լինելու դրանից հետո միանգամից, հա, ովքեր են որ ձևավորելու են այդ հակաճգնաժամային կառավարությունը։ Ուրեմն դրան զուգահեռ պետք է այդ աշխատանքը իրականացվի։ Եվ իրոք պետք է լինեն, ես գտնում եմ, որ այո, պրոֆեսիոնալները պետք է հավաքագրվեն այդ ժամանակավոր կառավարության մեջ, միանշանակ է դա, իրենք իրենց մեջից պետք է առաջադրեն վարչապետին եւ դրան զուգահեռ անպայման պետք է լինի քաղաքական հասարակական վերահսկողական մի խորհուրդ կոմիտե, որը ժողովրդի անունից պետք է վերահսկի այդ ժամանակավոր կառավարության գործունեությունը նույնպես։ Չի կարելի մենք հիմա ամբողջովին մեկից մյուսին տանք իշխանությունը եւ ասենք ինչ ուզում եք արեք։ Ոչ, պետք է ժողովրդի կողմից նաև լինի այդ վերահսկողությունը, որը կիրականացնեն քաղաքական հասարակական գործիչները, որոնք վստահություն պետք է ունենան։ Իր պահվածքը դրսևորումները գերխնդիրը դառնում է առաջնային իր հերացումը, որտեղ տեսնում եք մարդը ամեն կերպ կարճացնում, դուք ասում եք հետո ինչ պիտի լինի, բայց այս հարցը Ես չեմ ասում հետո ինչ պիտի լինի, ես ասում եմ զուգահեռ պետք է անենք։ Նա պետք է հրաժարականը տա, բայց մենք էլ պետք է պատրաստ լինենք։ Տեսնում եք որևէ բարոյական տեսանկյունից չի անում։ Մարդը կապիտուլյացիա ավիրել է, հանձնել է երկիրը։ Այո, կա այստեղ ուրիշ հարցեր։ Տեսանկյունից չի։ Կա ուրիշ խնդիրն է, այո։ Կա երկու հարց։ Այն որ Պարզ խոսենք, հա, Ռուսաստանը, որը իրականացրեց այդ օպերացիան, ասեմ ձեզ, իմիջիալոց այդ ուզում եմ հատուկ շեշտեմ, ինչը չի արել այս պարոնը, ինչը չի արել, այսինքն չի արել, որ չի նախապատրաստել եւ մեզ եւ հանրությանը, որ պատերազմը իրոք մեր շեմին է կանգնած, չի արել, որ մեր դաշնակից երկրների հետ համապատասխան հարաբերությունները իսկապես փչացել են,
Չինաստանը միանշանակ մի կողմ է քաշվել, չնայած որ ինքը շահագրգիռ է, որպեսզի Հայաստանը այստեղ հզորանա եւ այլն։ Հիմա էլ չի անում, այդ հրաժարական տեսնեք չի ստացվում, այդ մարդը փորձում է բարթել սրա վրա։ Ես ամեն ինչ հասկանում եմ, ես ասում եմ ինչու չի հիմա իրականացվում։ Շատ բարձ պատճառով, ճնշումը, որը պետք է իրականացվի, ավելի պետք է ուժեղանա մեկ, երկրորդը, այո, կա այդպիսի մտավախություն նաեւ Ռուսաստանի ուրեմն ղեկավարության մոտ, որ ինչ իմանանք ովքեր են գալու, բա որ միանգամից գնան չեղարկեն այդ համաձայնագիրը։ Եվ այդ պարագայում, որպեսզի այդպիսի մտավախությունները մենք հանենք այս ամբողջից, ուրեմն մենք պետք է անպայման նաև ունենանք այսպես այդ ալընտրանքային արդեն ձևավորված թիմը, որը որ գալիս է եւ բանակցություններ է վարելու։ Եվ այդ պարագայում, այո, մենք կարող ենք արդեն պարտավորություն վերցնել, ստանձնել մեզ վրա այդ պարտավորությունը։ Տեսեք, երկու հանգամանք, հա, ասեց, որ ինձ դիմել են, ես ասել եմ այո, երկրորդ նախագահ եւ առաջին նախագահ կարող են գնալ, հետո դիմել է մարդը դատախազում, այստեղ շատ կոնկրետ ցույց է տալի, որ իր հրահանգով է։ Միանշանակ, իսկ ով է կասկածում դա։ Հաջորդը, տեսնում ենք, որ այս փուլում դատավորները որոշակի ինքնուրույնություն են դուրս բերում, հիմա արդեն հայտարարեց ես գնում եմ ԲԴԽ դատավորների հետ հանդիպելու։ Ինչ անում, շարունակում է այսպես խայտարակ գործունեությունը։ Ես հասկանում եմ, տեսեք, ես հասկանում եմ, թե իբր ինքը ինչու է այդպես վարվում, որովհետև ինքը շատ լավ հասկանում է, թե այդ պատասխանատվությունը ոնց է ինքը կրելու, եթե իրոք ինքը հրաժարվի իշխանությունից։ Այդ միանշանակ է։ Չհրաժարվելով մեղքերի բանն է կուտակում։ Ավելացնում է, հույսը դրել է նրա վրա, որ կարող է պատահի ինչ որ ձևով պլստա, չի պլստալու։ Այս մի բանը միանշանակ է սա։ Այս հարցը հստակ է, բայց ես հիմա եմ ասում, դա հատուկ ուղղորդված քաղաքականություն է, անմեղսունակի քաղաքականություն է, նորից եմ կրկնում, ոչ մի նշանակություն չունի, բայց որը հետո բացահայտվեց, որ սա եղել է դավադրություն։ Այսինքն էլ ինչ պիտի լինի, որ Ես էլ եմ կրկնում, ուզում եմ ասեմ, ես իմ ներքին համոզմունք ունեմ, որ սա ուղղորդված քաղաքականություն է։ Սա կազմակերպված քաղաքականություն է։ Սա արվել է այնպես, ինչպես որ իրենք պետք է ամեն ինչ անեին, որպեսզի Հայաստանը այլևս չկարողանար ոտքի կանգնել։ Ուրեմն այս պարագայում ես հատուկ ասում եմ, որ դա որ արտաքին ուժերն են դրա կառավարողները, այդ հետո կբացահայտվեն, եթե մենք դեռ կարծում ենք, որ չգիտենք, բայց այսօրվա իրավիճակում, այո, այս մարդը հույս ունի, որ դեռ կարող է պատահի նաև որ որևէ ծրագիր կա, որը դեռ չի ավարտել։ Դե տեսնում ենք, հողեր են տալիս, ասեցինք Բափանի կողմից, ինչ որ գալիս են, իրենք են գծագրում վերցնում մտան Հայաստան, հա։ Ես օրինակն եմ ուզում բերեմ, որպեսզի բոլորը հասկանան։ Ուրեմն հոկտեմբերի 10-ից 15-ը ես ուղղակի եղել եմ մասնակից այդ բանակցությունների։ Մոսկվայից արդեն հայտարարվեց, եթե հիշում եք, Սերգեյ Նարիշկինը հայտարարեց, որ այստեղ կան Ղարաբաղի տարածքում կան գրոհայիններ, ջիհադիստներ, հա, մեծ քանակությամբ։ Սա ակնարկ էր արդեն, որ Հայաստանը պետք է ինչ-որ մի քայլ անի։ Ոչ մի քայլ չարվեց։ Երկրորդ հայտարարությունը արվեց Կասաչովի կողմից, հետո Զատուլինի, հետո Զախարովայի եւ վերջում Լավրովը բացահայտ ասեց, որ ինչ էին ակնարկում։ Ես դες հիմա կասեմ, թե ինչ է եղել։ Ակնարկում էին, որ եթե դուք մեզ դիմեք, մենք այդ հակա տերորիստական, այսպես ասած, ուրեմն օպերացիան կկազմակերպենք, ուզում եմ, որպեսզի պարզ լինի, կապ չունի, թե որ տարածքում էր դա լինելու, ընդունված էր, ճանաչված էր, միջազգային տերորիզմի դեմ պայքարը բոլոր տարածքներում արդարացված է։ Ուրեմն, ինչ էր դա նշանակում։ Ռուսաստանը ուզում էր շատ արագ մտներ, ուրեմն խաղաղապահ ուժերով այստեղ, այո, նաև միանշանակ պետք է խփեր այն գրոհայինների վրա, եւ դա կարող էր միայն ու միայն Հայաստանի խնդրանքով լինել, Հայաստանի համապատասխան հիմնավորմամբ։ Ես այս ամենը հաղորդել եմ այս իշխանությունների ներկայացուցիչին։ Որից հետո, մի հատ խնդրում եմ, որից հետո 2-3 օր հետո, թե քանի օր էլ անցավ, էլի նորից հարցեր էին տալիս տարօրինակ եւ այլն, որից հետո ուրեմն եղավ հետեւյալը, իրենք նամակ ուղղեցին Պուտինին, բայց լրիվ ուրիշ բովանդակությամբ, որ իբր 1997 թվականի ուրեմն պայմանագրի հիման վրա
եկեք սկսենք կոնսուլտացիաներ։ Նրանք էլ շատ հանգիստ պատասխան տվեցին, որ այդպիսի ուրեմն այդ պայմանագրում Ղարաբաղի մասին որևէ խոսք չկա։ Այսինքն, եթե այն ժամանակ 10-ից 15-ը, կրկնում եմ, Հայաստանի ղեկավարը ուղարկեր դիմումը ուղիղ Վլադիմիր Պուտինին, խնդրանքով, որ այստեղ արդեն կան այդ ջիհադիստների մի ամբողջ խումբ, եւ դրանք վտանգ են սպառնում եւ Հայաստանին եւ նաեւ ուրեմն Ինչու՞ չարեց դա ձեր կարծիքով։ Հենց դրա համար է չարեց, որովհետեւ ծրագիր էր իրականացում։ Երկրորդը, իսկ ինչու, երբ որ Պուտինը ասում էր, որ ինչու չճանաչեցիք Արցախի հանրապետության անկախությունը, հա։ Են իրանց ռուսների ասելով յոժիկու понятно, թե ինչ էր ասում Ռուսաստանի ուրեմն ղեկավարը։ Այսինքն պատերազմը գնում էր։ Էլ ինչ նշանակություն ուներ, դուք կճանաչեիք թե չէիք, ինչ էր փոխվելու դրանից։ Պատերազմը գնում էր, իսկ եթե դուք ճանաչում եք, որ Արցախի հանրապետությունը անկախ է Ադրբեջանից եւ միանշանակ արդեն Հայաստանի մասն է, որտեղ մենք միացումը ունենք դեկտեմբերի 1-ի 89 թվականի որոշումը, որը ոչ ոք չի չեղարկել։ Իմիջիալ չճանաչում, հա։ Եվ դա բերում էր նրան, որ մենք արդեն իսկ վերցնում էինք այդ սահմանները մեր Հայաստանի հանրապետության ուրեմն պաշտպանության տակ, որովհետև հարց է առաջ գալիս։ Մեր բանակը, որը չի մասնակցել, փաստացի չի, մենք այնտեղ կամավորներ ենք ունեցել։ Մեր զենքը, ամբողջ զինամթերքը, որը չի օգտագործվել Ղարաբաղում, մենք այդ իրավունքն ենք ստանում։ Եթե Պուտինն է ասում քեզ, որը որ ասում է, որ լսի, ճանաչեիր, որպեսզի մենք նաև այդ տարածքները պաշտպանեինք։ Այո, դա Պուտինն էլ ակնարկեց, աշկերտ կոնկրետ Եթե Պուտինը չմտցներ այդ անգամ այդ պարագայում, արդեն նա պարտադրեց, որովհետև այնտեղ արդեն հասկանալի էր, թե ինչ է կատարվում։ Չէ, խոսքը գնում էր նա մասին, որ իհարկե թուրքերի մուտքը Ադրբեջան արդեն մեծագույն վնաս է հասցնում եւ Ռուսաստանին եւ տարածաշրջանի բոլոր երկրներին։ Ուրեմն հասկանալի էր, թե թուրքերը ինչ ճանապարհ են ընտրել եւ այդ ճանապարհը պետք էր փակել։ Դրա համար ինքը արագ մի անգամ այդպիսի օպերացիա արել Ռուսաստանը Պրիշտինայում օդանավակայանը գրավելով, այդպիսի արագությամբ։ Ուրեմն կնշանակի աշխարհակաղակական լրջագույն խնդիր էր դրված։ Մենք բազմիցս ասել ենք, որ այստեղ ոչ միայն այդ նեոօսմանական գաղափարախոսությունն է իրականացվում, Էրդողանը դա է անում, այլ խնդիրը նա է, որ նա ուզում է աշխարհակաղակական ֆակտոր դառնալ, եղբայր։ Եվ այդ ամենը վերլուծելու համար անհրաժեշտ էր ունենալ լուրջ քաղաքական թիմ, ոչ թե այս իմ քայլականների նման անուններն էլ չեմ կարողանում ասեմ, այդ դեռահասների քաղաքականության։ Հələ մի հատ էլ նայեք, հələ տեսեք ոնց են հագնված գալիս, այս փնթի հագնված գալիս են խորհրդարան։ Սրանց համար այդ խորհրդարանը այն բանն է, National Club, Night Club։ Ոնց ասես գալիս են, այս մարդիկ պիտի որոշեն մեր ճակատագիրը։ Այո, որոշեցին։ Այո, դե հիմա մենք պիտի դրանց 100,000 ճակատագիրն էլ որոշեցին։ Այո, դրանց բոլորի գնահատականն էլ համապատասխան բոլոր գործողություններն էլ ապագայում են։ Բայց դրա ճանապարհը մեկն է, չէ՞, հանրային ընդվզում պիտի լինի, ասենք էլ ինչ պիտի լիներ, հա։ Ժողովուրդ ջան, այս հանրային ընդվզում հասկացությունը մենք այնքան մեծ փորձ ունենք այդ հարցում։ Ես ես կարող եմ ասեմ 95-96 թվականին, երբ որ մենք արդեն իսկ հասել էինք հաջողության, հա, այդ ընտրությունների ժամանակ 15-30,000 մարդ էր կանգնում ուրեմն Բաղրամյան պողոտայում, Բաղրամյան Մոսկովյան անկյունում սովորական իրենց կյանքով ապրում էր այդ ժողովուրդը։ Այդ 30,000-ն էր որոշելու նրանց ճակատագիրը, այդպես էլ եղել է միշտ։ Այդ ովքեր որ հիմա այսօր մարդ են դարել Facebook-ի միջոցով ինչ-որ բաներ են մտքեր են իրանց կարծիքով հայտում, դրանք ոչինչ են։ Ես պարզ ասում եմ։ Դա այն բանն է, աղբանոցն է, որտեղ ով ինչ ասես լցնում է։ Դրանք այսօր կան, վաղը չկան, կամ լինեն, չլինեն, ոչ մի նշանակություն չունի, որովհետև հասարակական կյանքի ապագան որոշում են 15-ից 20% այն ակտիվ քաղաքացիները, որոնք այդ դիրքորոշումը ունեն։ Եվ դրա համար հիմա հույս դնել, որ նրանք են իրան պաշտպանելու, այդ թող այդ հույսը դունեն։ Չէ, ընդվզում, որ ընդհանրապես դուրս նետել Հայաստանից մարդ, որ տարել է երկիրը կապիտուլյացիայի ու այդքան զոհեր, ավերածություններ, հոգեբանական էլ մնացած բաների մասին չեմ խոսում։ Անջալա ջան, հիմա մենք կանգնած ենք մի այսպիսի լուրջ այլընտրանքի առաջ։ Մենք այսօր բոլոր հնարավոր միջոցներով,
պարտադրում ենք, որ այս մարդը հեռանա, որովհետև իսկապես դա Որն է, եթե պիտի գնան հացադուլանեն չի Չէ, հացադուլով չի լուծվում հացը։ Կարելի Եկան բարոյական բան չունի, որ մարդիկ 7-8 օր այնտեղ են, անգամ մի րոպեով չի մոտեցել։ Նու մոռացեք բարոյականության բանի մասին չկա այդ հասկացությունը, որովհետև եթե մարդը այդ աստիճան կարող է ների, որ նրան վիրավորում է ուրիշ պետության ղեկավարը կամ այստեղ ներսում մարդիկ կան, որոնք ինչ որ բաներ են ասում իր հարբած լինելու ժամանակ եւ այլ ու դա ամբողջը դա ուրեմն կարելի է այդպես ներել, չգիտեմ ինչ ասել, այդ դեպքում ոչ տղամարդ, ոչ էլ դուխով մարդու մասին է խոսքը գնում։ Հիմա ես չեմ էլ քննարկում դա անցած օր է, բայց ուղղակի խնդիրը նա է, երբ մենք կարողանալու արդեն ինքներս կազմակերպվենք, այսա շատ կարևոր հանգամանք է։ Հանրության ներսից պետք է դուրս գա այդ կազմակերպված այն մարդկանց խումբը, որոնք պատասխանատվություն են վերցնելու, եւ ասեցի, այդ սխեման պետք է աշխատի հետեւել կար։ Սա որպես պրոֆեսիոնալ ուրեմն մարդկանց կառավարություն ժամանակավոր եւ երկրորդ հասարակական քաղաքական, ոչ թե հանրային է, նրա մասին մոռացեք։ Հասարակական նոր քաղաքական խորհուրդ քաղաքացիների, մտավորականների եւ քաղաքական ուժերի ներկայացուցիչներով, որոնք պետք է վերահսկեն այս նոր կառավարության աշխատանքը։ Ինչ վերաբերում է խորհրդարանին, այդ պարագայում նրանք պետք է դակեն նույն ձևով, ոնց որ հիմա են դակում այսօրվա կառավարության որոշումները, նույն ձևով պետք է դակեն այն որոշումները, որը կտա այս ժամանակավոր կառավարությունը, մինչև նոր ընտրություններ։ Շատ լավ։ Ունես հարց, Մարիամ։ Եթե պարոն Սարգսյան չեք անդրադարձել, այդ հանդերձ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան էջում այսպես օրագրի նման նշում էր, օր ինչ են խոսել, ինչ են պայմանավորվել, ինչ տեղի ունեցավ պատերազմի օրերին, այսօր անդրադարձել էր երկրորդի եւ առաջին նախագահների զբաղեցումներն, արձագանքել էին նախագահները, բայց կարճ ժամանակը կա նորից։ Դե մեկը ասել էր այդ ստախոսությունը արդեն իրական, մյուսն էլ ասել էր հոգեխանգարվածին, չարժե ընդհանրապես վերջո մարդիկ հստակեցնեն, որ հասկանանք ինչ է։ Բայց դու կարծում եք հստակեցնելու բան կա, ես կարծում եմ։ Չէ, ես ասեցի հստակեցնելու, ես ասում եմ պետք է ես դες նորից ուզում եմ կրկնեմ, դա ռազմական տրիբունալի գործն է սա։ Մենք պետք է հատուկ այդպիսի տրիբունալ ստեղծենք, որը որ պետք է այս բոլոր այս հանցանքները քննի։ Ես որևէ կասկած չունեմ, որ սա անհրաժեշտություն է մեր բոլորիս համար։ Եվ այն մարդկանց, ովքեր իրենց համարում են անմեղ, թող գան կանգնեն, ասեն, որ մենք անմեղ ենք։ Որովհետև պատասխանատվություն վերցնողը պետք է այդ պատասխանը հիմա տա, ոչ թե վաղը չէ մյուս օրը։ Այո, շնորհակալություն։